ինչ-որ տեսնում են բազմաթիվ երևանցիների, ովքեր ձեռքի թեթև շարժումով, ավտոմեքենայի կամ տան լուսամուտից, փողոցով քայլելիս կամ ուղակի կանգառում կանգնած, տարբեր մեծության ու ծավալի առարկաներ են նետում գետին։ Հարց է առաջանում. Իսկ մենք, երևանցիներս, արդյոք ուզում ենք ապրել մաքուր քաղաքում։ Երբևէ հաշվել եք օրական որքան աղբեկ նետում ամենակուլ աղբարկղը։ Իսկ երբևէ պատկերացել եք, որ ձեր աղբի տոպրակը մեկն է այն միլիոններից, ու այն վայրը, ուր նրանք բոլորն ուղևորվում են, ամենևին էլ մոլորակից դուրս չէ։ Երևանում է, Նուբարաշենում։ Այսօր արդեն ոչ ոք չի հիշում, ով և ինչպես որոշվեց, բայց մայրաքաղաքի աղբը դեռ 1950-ական թվականներից հավաքվում և կուտակվում է այստեղ։ Ամեն օր երևանցիները Նուբարաշենի աղբանոց են ուղարկում 800-ից 1000 տոննա աղբ։ Ու մինչ համապատասխան պետական մարմինները քննարկում են, թե ինչպես հասնել աղբի կուտակման ու վերամշակման քաղաքակիրթ մեթոդներին, աղբավայրը մնում է նույնը։ Մայրաքաղաքի աղբանության ուսանմաքրման աշխատանքներն իրականացվում են վարչական շրջաններից յուրաքանչյուրում առկա 12 մասնագիտացված կազմակերպություններում։ Դժվար չէ նկատել, որ տարբեր համայնքներում աղբահանության ձեռագիրը տարբեր է։ Կենտրոնում, օրինակ, հաճախ կարելի է հանդիպել համեմատաբար նոր աղբատար մեքենաների։ Իսկ ծայրամասի համայնքներում երբեմն աղբը աղբատարից դժվար է տարբերել։ Այդուհանդերձ, ընդհանուր քաղաքային աղբահանության վիճակը դեռևս հեռու է միջազգային չափանիշներից։ Մայրաքաղաքի աղբանության խնդիրներից մեկն է համարվում նաև աղբի հավաքման և տեղափոխման համար հատկացված ավտոմեքենաները։ Դրանք հիմնականում ԽՍՀՄ-ի արտադրության մեքենաներ են։ Ոչ պակաս կարևոր խնդիր է նաև այն, որ Նուբարաշենի աղբավայրը հագեցած չէ ցանկապատով։ Չունի աղբը հարթեցնող տեխնիկա, ու օրական մի քանի անգամ այստեղ աղբթափող մեքենաները կրկին մայրաքաղաքի տարբեր վայրեր են վերադառնում առանց անվադողերի աղտահանման։ Մեկ այլ գլխացավանք են աղբագծեր ունեցող շենքերը։ Երևանյան նմանատիպ մի քանի շենքերի բնակիչներ համաձայնել են փակել աղբագիծը հակասանիտարական պայմաններից ազատվելու համար։ Դա լավագույն լուծումն է, քանի որ հատկապես ամռանամիսներին անգամորական 2 անգամ աղբահանման պարագայում տհաչոտից ու աղբի հետ կապված այլ հետևանքներից գրեթե անհրաժ է դառնում խուսափել։ Յուրաքանչյուր վարչական շրջան ունի աղբահանման հաստատված իր ժամանակացույցը։ Բնակելի շենքերից աղբահանությունը պետք է կատարվի ոչ պակաս, քան շաբաթը 2 անգամ։ Մասնավոր տներից, որտեղ զանգի սկզբունքով են աղբի հետևից գնում, նույնպես շաբաթական 2 անգամ։ Ամռանամիսներին սակայն փորձում ենք հասնել նրան, որ ամեն օր իրականացվի աղբահանությունը։ Բայց մյուս կողմից էլ մակրությունը միայն աղբահանությամբ չի ստացվի։ Դա մշակույթ է։ Վերաբերմունք սեփական քաղաքի հանդեպ։ Անհնար է հասնել հավաքել անընդհատ թափող քաղաքացիների հետևից։ Ոմանք ալարում են հասնել աղբամանին, աղբը նետում են որտեղ պատահի։ Այսպիսի վերաբերմունքի արդյունքում, վստահեցնում եմ, անգամ ամենազարգացած տեխնիկայի պարագայում անհնար է մաքուր քաղաք ունենալ։ Աշխարհտեսած մարդիկ ասում են, որ Երևանում աղբի տեսանկյունից վիճակը մայրաքաղաքային է։ Այսինքն աշխարհի գրեթե ոչ մի մայրաքաղաք չի փայլում մաքրությամբ։ Երևանն էլ այդ առումով ոչ բացառություն է, ոչ ծայրահեղություն։ Իհարկե սա չի նշանակում, որ օտար մայրաքաղաքներում քաղաքի կենտրոնից 10 կիլոմետր հեռավորության վրա կարող ես հայտնվել աղբի ծովում։ Ու չնայած ըստ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի, աղբը չնախատեսված վայրում թափելու համար հասանելի է տուգանք, բայց վստահ եմ, որ երկար պետք է փնտրենք երբևէ այս հոտվածով տուգանված Երևանցու։ Սրանից կարելի է անել 2 հետևություն. Կամ շատ մաքրասեր ենք, կամ գնամ աղբը թափեմ։